Եվ այսօր ավելի շատ ոչ թե պիտի խոսեմ Սուրբ Հոգու մկրտության մասին, այլ թե ինչու եւ ինչ է կատարվում մեզ հետ եւ ինչ պիտի կատարվի, երբ որ մենք որպես քրիստոնյաներ Սուրբ Հոգով լցված ենք։ 5-րդ գլուխ 17-րդ խոսքից կկարդամ, ասում է, որ ելան քահանայապետները եւ բոլոր իր հետ եղողները, որոնք սադուկեցիների աղանդից էին, նախանձով լցված։ Ես ուզում եմ ընդգծեմ, սրա մասին երևի առանձին կխոսամ, նախանձով լցված վեր կացան, նախանձեցին, որ մի լավ բան է կատարվում քրիստոնյաների հետ։ Եվ առաքյալներին ձերբակալեցին եւ դարան ու դրեցին հասարակած բանտ։ Բայց Տիրոջ հրեշտակը գիշերով բանտի դռները բացեց, դուրս հանելով նրանց ասեց. գնացեք եւ տաճարի մեջ կանգնելով ժողովրդին հայտնեք այս կյանքի պատգամը։ Ու երբ այն լսեցին, տաճարը մտան առավոտ անց եւ սովորեցնում էին։ Իսկ քահանայապետը եկավ եւ իր հետ եղողները ու մեկտեղ կանչեցին ժողովը, Իսրայելի որդիների բոլոր ծերակույտը ժողով համարեցին եւ մարդ ուղարկեցին, որ նրանց բանտից բերեն։ Երբ սպասավորները գնացին, նրանց բանտի մեջ չգտան, ետ դարձան պատմեցին, ասեցին, թե բանտը ամենայն զգուշությունով փակված է, զինվորները կանգնած են բանտի դիմաց, բայց նրանց ում բանտ էիք դրե չկան։ Ներսը մարդ չգտանք։ Երբ մեծ քահանան եւ տաճարի իշխանը ու քահանայապետները լսեցին այս խոսքերը, շատ զարմացան պատահածի վրա։ Նույն ժամանակ մեկը եկավ եւ ասեց. նրանց ում մենք դրել էինք բանտում, ահա տաճարի մեջ շարունակում են քարոզել։ Այն ժամանակ իշխանը սպասավորներով մեկտեղ գնաց, նրանց բերեց առանց բռնության, որովհետև վախենում էր, որ ժողովուրդը կքարկոծեն։ Եվ նրանց կանգնեցին ատյանի առաջ։ Քահանայապետը նրանց հարցրեց ասելով. չէ՞ որ ձեզ սաստիկ պատվիրել էինք, որ այս անունով չսովորեցնեք, բայց դուք Երուսաղեմը ձեր ուսմունքով լցրել եք եւ այդ մարդու արյունն ուզում եք մեր վրա բերել։ Պատասխան տվեցին Պետրոսը եւ մյուս առաքյալները եւ ասեցին. առավել Աստծուն է պետք հնազանդվել, քան թե մարդկանց։ Մեր հայրերի Աստվածը Հիսուսը հարուցանեց, նրան, որին դուք փայտից կախելով սպանել էիք։ Եվ Աստված իր աջ ձեռքով նրան առաջնորդ փրկիչ լինելու բարձրացրեց Իսրայելի ապաշխարության ու մեղքերի թողության համար։ Մենք այս բաների համար նրա վկաներն ենք եւ Սուրբ Հոգին էլ, որ Աստված տալիս է իրեն հնազանդ եղողներին։ Առայժմ այսքանը կկարդամ, տեսնում ենք մի հետաքրքիր բան, որ մենք ամբողջ գործ առաքելոցի մեջ կտեսնենք, սիրելիներ, երկրորդ գլխում, երբ որ Սուրբ Հոգին հեղվում է եւ ավելանում է եկեղեցին քանակով, մարդկանց սրտերը բացվում է առատաձեռնությամբ, հինգշաբթի օրը խոսեցինք, այնքան մարդիկ ուզում էին եկեղեցու բարձրանալը, անգամ իրենց տները վաճառում էին, դնում էին գումար առաքյալների ոտքերի տակ, ամեն ինչ անում էին, որպեսզի Աստծո գործը առաջ գնա։ Եվ շատ հետաքրքիր բան կա, 13-րդ խոսքում ասում է, ժողովուրդը չի խոսում ներսի ժողովրդի մասին, ասում է ժողովուրդը քաղաքի ընդհանուր մարդիկ նրանց մեծարում էին, այսինքն ասում էին, այս ինչ լավ ժողովուրդ են, այս ինչ յուրահատուկ եւ գովեստի խոսքեր էին ասում, մեկ այլ տեղ ասում է, որ շատ հավանում էին, բայց վախենում էին միանալ նրանց։ Այստեղ ընդամենը մի քանի համար հետո տեսնում ենք հակառակը, հանկարծ սև ամպեր են գալիս, հանկարծ քաղաքական, կրոնական առաջնորդները դուրս են գալիս եկեղեցու դեմ եւ ոչ միայն բանավոր ասում են այլևս չքարոզեք, բռնում են առաքյալներին եւ տանում են մասսայական հասարակած բանտի մեջ են դնում։ Եվ ամեն անգամ, երբ որ մենք կարդում ենք Աստծո խոսքը, շատ օգտակար է, երբ որ մենք ոչ թե կարդում ենք որպես պատմություն, որ մեզ չի վերաբերվում, այլ կարդանք ներսից, մտնենք այդ պատմության մեջ, մեզ պատկերացնենք աշակերտներից մեկը մենք ենք։ Պատկերացնենք այդտեղ ներկա եղող մարդկանցից որևէ մեկը մենք ենք, որովհետև դրա համար է գրված այս խոսքը։ Հիմա պատկերացրեք, 3 էր ընդամենը, ամբողջ քաղաքը մեզ գովերքում է, ասում է unique life եկեղեցին, այս ինչ եկեղեցի է, այս ինչ մարդիկ, ինչ ենք զգում մենք։ Մենք արդեն մենք Instagram-ի մեջ post ենք անում, ասում ենք մենք էլ ենք այդ եկեղեցուց, լավ է եւ այլը, հաջորդ օրը թարսվում են մարդիկ։ Ոչ միայն սովորական մարդիկ, հոգևոր, կրոնական, քաղաքական իշխանությունները դեմ են դուրս գալիս եւ առաջնորդներին ձերբակալում են, բնում են բանտ եւ սաստիկ հրամայում են, որ այլևս մի բառ չխոսան այդ Հիսուսի մասին։ Նորից, եթե մենք մտնենք այդ պատմության մեջ, փորձենք մեզ պատկերացնենք ինչ պիտի անեինք։
Երևի unfollow պետք է անենք Unique Life-ը դուրս գայինք, փակեինք մեր account-ը, գործի տեղը չխոսայինք, որովհետև հանկարծ կարող է մեզ վնասեն։ Բայց սրա համար է գալիս Սուրբ Հոգին, որ համարձակություն տա մեզ խոսելու այդ մեկ անունի մասին, որ միակ անունն է, որով կարելի է փրկվել, եւ չկա ուրիշ անուն երկնքում, երկրի վրա եւ դժոխքում։ Կգա ձեր վրա Սուրբ Հոգին, ինչպես Տաթևը կարդաց։ Ինչի համար? Որ լեզուներ խոսեք եւ պարծենաք, որ դուք Սուրբ Հոգով մկրտված եք։ Ես շատ վատ հիշողություններ ունեմ իմ մանկությունից, եկեղեցու վերաբերմունքից։ Առանց վիրավորանքի, բայց որպես փաստ պիտի ասեմ, շատ եմ տեսել։ Ավելի տարեց հոգևոր մարդիկ, տարեց քույրիկներ, ովքեր ստաժավոր ու շատ աղոթող էին, հերիք էր մի նոր մարդ մտներ եկեղեցի կամ երեխա, որ ես էի, գալիս էին, բզում էին, ասում են, դու հոգով մկրտված ես։ Ես էլ մկրտված չէի, վատ էի զգում, իբր թե ես էի որոշում մկրտվեմ, թե չէ։ Ու ամեն անգամ, որ ասում էի չէ, իրանք ասում են 14 տարի է արդեն ես մկրտված եմ։ Դրանով ուզում էին ասեն, դու ինձանից 14 կիլոմետր հետ ես։ Դու ինչքան հացուպանիր պիտի ուստես, որ հասնես մեզ, մենք Սուրբ Հոգով մկրտված ենք։ Աղոթքի մեջ էլ տեն ձեներ էին անում, որ երևա, որ իրանք անպայման մկրտված են։ Բայց սիրելիներ, Սուրբ Հոգու լեցունության նպատակը ամենևին քեզ նոր պագոններ, նոր գովեստի կամ ինչ-որ աստիճան տալու համար չէր։ Սուրբ Հոգին քո մեջ պիտի բերեր Աստծո բնավորությունն ու Աստծո էությունը եւ օգներ քեզ քո մարմնավորությունը հաղթահարել ու ապրել Քրիստոսի նման կյանք։ Տարիներով եկեղեցին շատ հեռու է գնացել Սուրբ Հոգու լեցունության իրական աղբյուրից, բայց այստեղ մենք տեսնում ենք փառքի մեջ, երբ որ ամբողջ քաղաքը նրանց գովերքի խոսքեր էր ասում, եւ այն ժամանակ, երբ որ նրանց ձերբակալում են ու դնում են բանտ ու ասում են այլևս չխոսեք, նրանք համարձակ են քարոզելու ամեն տեղ, որտեղ կարող են։ Ամենամեծ նշանը Սուրբ Հոգով լցված ես թե չէ, նա է, որ քո մեջ անկոտրուն համարձակություն կա ամեն տեղ, ամեն առիթով եւ առանց առիթի բարձրացնելու Հիսուս անունը եւ չվախենալու ու չամաչելու։ Գիտեք, երբեմն ամոթալի է, որովհետև մեր եսը կարող է ոտնահարվել։ Մարդիկ մեզ կասեն, սրանք մի քիչ ոնց որ թե են չեն։ Բայց երբեմն էլ վախենալու է, ինչպես առաքյալների դեպքում, որովհետև դրանից առաջ այս նույն առաջնորդները խաչն էին հանել հենց առաջնորդին Հիսուս Քրիստոսին։ Եվ էլի տարբեր առիթներով տարբեր աշակերտների սպանել էին։ Եվ այս աշակերտները, որոնք համարձակ խոսում են, գիտեին, որ այդ համարձակությունը կարող է ավարտվել իրենց կյանքի վերջով։ Բայց երբ որ Սուրբ Հոգին քո մեջ է, դու առյուծի նման խիզախ ես, որովհետև արդարները առույգ առյուծի նման կարողանում են մռնչալ։ Նայեք ինչ հետաքրքիր բան է ասում է դրեցին նրանց բանտ եւ ասեցին այլևս չխոսեք։ Բանտը պահապաններով փակված էր, քաղաքի ամենաամուր բանտն էր, բայց սիրելիներ, երբ որ դու Սուրբ Հոգով լցված ես եւ սրտիդ մեջ այդ կրակը կա եւ ուզում ես Աստծուն հնազանդվել, Աստված անհնարը հնարավոր կդարձնի։ Նրանք փակել են, վստահ են, որ սրանք դուրս չեն գալու։ Գրած է Տիրոջ հրեշտակը ներս է մտնում, հանում է նրանց բանտից այնպես, ես չգիտեմ ինչպես, ոչ մեկը չի ասում ինչպես, նրանք պատի միջով էին անցել։ Ես չգիտեմ ինչպես էր Աստված այդ հրաշքն արել, որ բանտը նույնությամբ փակված էր, զինվորները կանգնած ու անգամ ենթադրություն չունեին, որ սրանք կարող են փախել են, բայց Աստծո Հոգին հեռացնում է մեր կյանքից ամեն սահմանափակում, եւ Աստծո գործը ոչ մեկը չի կարող կանգնացնել բացի քեզնից։ Լսում ես, քո վախը, քո կասկածամտությունը եւ Աստծուն չվստահելը ամենասարսափելի բանտն է։ Ուրիշ ոչ մի բանտ Տիրոջ Հոգու դեմ չի կանգնի, Տերը քեզ կհանի ամեն մի բանտից։ Ասա ամեն։ Հանեց բանտից, ինչ ասեց, լսեք ուշադիր։ Բանտից հանեց։ Ես սա մի պատմություն է, սա մի գիրք գրելու, ամբողջ նորությունները կարող է խոսել։ Իսկ այս բանտից դու սեղածները պատկերացնում եք։ Նորից ուզում եմ մի կարևոր բան ասեմ։ Եղբայր, գիտես Տերը իմ կյանքում ինչեր արել։ 7 անգամ մեռնելուց եմ բրծել։ Աղքատությունից հարստության եմ գնացել։ Ուռուցքեի բժշկվել եմ։ Մարդիկ այդպիսի վկայություններ են տալիս։ Կենտրոնում իրանք են։ Գիտես, ես Աստված ինձ համար ինչեր արել։ Բանտից դուրս են եկել,
Բայց հրեշտակը բանտից հանում է ու տալիս է mission, նպատակ, որ չմոռանան, ասում է գնացեք տաճար, շարունակեք քարոզել։ Ես ձեզ բանտից չեմ հանել, որ դուք շատ ստորիներ գցեք ու ասեք, գիտեք Աստված ինչ մեծ է արել, ես ձեզ հանել եմ, որ շարունակեք Քրիստոսի անունը տարածել։ Աբրահամի մասին անցյալ շաբաթ խոսեցի, Աստված ասում է Աբրահամի մասին, ես քեզ կօրհնեմ, գլուխ կլինես, պոչ չես լինի։ Երկրի ազգերը քեզ երանի կտան, ով որ քեզ օրհնի, կօրհնվի, այդ ամեն ինչը ասում է, բայց վերջում ասում է երկրի բոլոր ազգերը քեզանով օրհնվելու են։ Եթե քո օրհնությունը միայն քեզ է օրհնում, մտածելու տեղ ունես։ Որտեվ ցանկացած բան, որ Աստված մեր կյանքի մեջ անում է, լինի օրհնություն, լինի հրաշք, լինի բժշկություն, մեկ նպատակ ունի՝ բարձրացնել Հիսուսի անունը եւ դրանով ավելի շատ մարդկանց օրհնել։ Մենք օրհնվում ենք ու միանգամից հպարտանում ենք, որ ես այնքան լավն եմ, Աստված այսքանի մեջ ինձ է օրհնել։ Իմ աղոթքով այն մարդը բժշկվեց։ Այստեղ ասում է դուրս եկեք բանտից, բայց ես ձեզ բանտից չեմ հանում, որ դուք պարծենաք, ես ձեզ բանտից հանում եմ, որովհետև դեռ շատ մարդիկ հոգևոր բանտի ու կուրության մեջ են, որոնց պիտի քարոզեք Հիսուսի ազատագրող անունը։ Սիրելիս, դու այստեղ ես այսօր Քրիստոսի փրկարար շնորհով փրկված, ոչ թե որ միայն փառք տաս ու պարծենաս, այլ որ շարունակես նրա անունը տարածել ուրիշների մեջ։ Տեսեք ինչ է կատարվում։ 28-րդ խոսքի մեջ ինչ են որոշում են, որ ամեն ինչ անեն, որ այս անունով այլևս չխոսեն։ Եվ երբ որ կանչում են Ատյանի, 28-րդ խոսքի մեջ մեղադրանքը հետևյալն է։ Ասում է, չէ որ մենք ձեզ ասեցինք, որ այս անունով չսովորեցնեք, բայց դուք այս քաղաքը լցրել եք այդ ուսմունքով։ Սրա մեջ էր նրանց արդյունավետությունը։ Սա էր մեծ նշանը, որ նրանք լցված են Սուրբ Հոգով, որովհետև վարակի պես ուր որ գնում են, իրեն շուրջը լցվում էր Հիսուս անունով։ Այս քաղաքը լցրել եք ձեր ուսմունքով, դա մի ուսմունք էր, որ նորություն էր։ Այդ ուսմունքի համար սպանվում էին, այդ ուսմունքի համար ծաղրվում էին, այդ ուսմունքի համար դավաճան էին համարվում, որովհետև իրենց ազգային արժեքներին հակառակ էր։ Բայց լցրել եք ձեր ուսմունքով այս քաղաքը։ Ինչքան ենք մենք լցնում։ Նորից պիտի գամ, դառնամ social media-ից, ինչքանով ես համարձակ social media-դ լցնելու այդ անունի զորությունով, այդ անունի պատմություններով, այդ անունի մասին խոսքերով։ Ինձ մարդիկ ասում են, մենք չենք ուզում շեր անենք, որ մեր ընկերները հանկարծ offend չեղնեն, որովհետև Սուրբ Հոգով լցված չես, որովհետև Աստծուն ես գնում միայն եսասիրական, քեզ լավ լինի եւ ուզում ես, որ անպայման ընկերներդ էլ քեզ պաշտեն, սխալ գնաց քեզ նստել։ Քրիստոնեությունը ամենևին դա չի ապահովում մեզ համար, որովհետև Հիսուսն ասեց, նա ով ուզում է իմ հետևից գա, պիտի պատրաստ լինի ամեն ինչ թողնելու անգամ իր անունը։ Եվ ով որ կորցնի, նախ դու պիտի կորցնես, հետո ինքը ասում է, ես քեզ հարուրապատիկը կտամ։ Ուրեմն Սուրբ Հոգու աշակերտների վրա գալու համար առաջին նպատակը նա էր, որ նրանք լցվեն համարձակությամբ եւ Հիսուս անունը քարոզեն ամեն անկյունում, լցնելով այդ քաղաքը, ընտանիքը, տունը, որտեղ որ դու կաս, լցրու Հիսուս անունով։ Բայց Pastor Բավորինց գործից դուրս անեն։ Նրանց ոչ միայն գործից էին դուրս արել, նրանց բանտ էին դրել, բայց Աստված միթե չի հոգալու։ Այն Աստվածը, որ կարողանում է բացել բանտի դուռը նենց, որ բանտապահները չզգան, այն Աստվածը կարող է քեզ համար բացել կարիերայի նոր դռներ, բիզնեսի նոր դռներ, հաղթանակի նոր դռներ, հրաշքների նոր դռներ, որ դու չես էլ կարող պատկերացնել։ Քսանութ խոսքը, չէ որ ձեզ հրամայեցինք, որ այդ անունով այլևս չխոսեք։ Իսկ նրանց պատասխանը պիտի լինի իմ ու քո պատասխանը։ Իսկ նրանք նայեցին իրենց մեղադրողներին, ասեցին, չէ որ Աստծուն պետք է հնազանդվել ավելի շատ, քան թե մարդկանց։
Շրջվի կողքինիդ ասա Աստծուն ավելի շատ։ Մարդկանց պետք չի ավելորդ վիրավորել եւ ընդհանրապես պետք չի վիրավորել։ Բայց Աստծուն մարդկանցից շատ պիտի պատիվ տանք, Աստծուն մարդկանցից շատ պիտի հնազանդվենք, որովհետեւ նա ով կբարձրացնի Աստծո անուն Աստված նրան կբարձրացնի։ Ոնց որ սրանց բարձրացրեց, որ բանտի մեջ էին։ Մեղադրյալից պոտենցիալ մահապատժի ենթարկվելուց վաղը նրանց կարող էին սպանել։ Այսօր քաղաքի մեջ ամենահամբավով մարդիկ են, որովհետև ոչ մի բանտ նրանց չի փակում, նրանք գերբնական զորություն ունեն։ Գրված անգամ այդ բանտ նետողները այս երևույթից վախեցած ու զարմացած էին։ Չկա մի վիճակ, որ դու Հիսուսին հնազանդվես ու դրանից քեզ վնաս լինի։ Վնասը ժամանակավոր է, բայց Աստված իրեն փառավորնային փառավորելու է։ Բանտապետը մնացած մարդիկ սրանցից վախենում էին, որովհետև հասկանում էին, որ անհավանական բաներ են կատարվում սրանց կյանքում։ Շատ պատմություններ ունեմ, իմ ամենալավագույն պատմությունները բանակից է, եւ երբ որ զինվորության էի Հայաստանում, շատ դեպքեր էր լինում, որ հրամանատարության հետ կոնֆլիկտ էր լինում եւ այս ընտրության առաջ ենք Աստծուն պիտի լսենք, թե ձեզ պիտի լսենք։ Մենք ըստ օրենքի իրավունք չունենք լքել մեր տարածքը գնալ եկեղեցի։ Ամեն Կիրակի որոշել էինք, որ պիտի գնանք եկեղեցի։ Դրա համար քանի անգամ մեկ շաբաթով ինձ նստեցրել են զինվորական բանտ։ Շաբաթվա վրա, ամսվա վրա, քանի անգամ ծեծել են, ինձ չէ բարեբախտաբար իմ ընկերներին, շատ վատ են ծեծել։ Բայց գիտեք, ամիսներ հետո մենք սկսեցինք լսել թե հրամանատարներից, թե զինվորներից ասում էին, դուք ես ինչ կախարդական ուժ ունեք։ Զինվորները տեսնում էին, այն օրը, որ հրամանատարը գալիս էր խմած, հարբած եւ գիտեք, հայ հրամանատարներն էլ կռվից հետո էր բոլորի այդ ներսի դուխը հազար էր եւ ամեն ինչ իրենց թույլ կտային, զինվորներին շատ անխնա ծեծում էին։ Ամեն անգամ, երբ որ մեզ մատով կպնում էին, Աստված մի պատիժ բերում էր իրանց գլխին։ Մենք չէինք ասում, հետո զինվորները ասում էին, այ ախպեր, ձեզ էս ինչ կախարդում եք դուք, թե էս ինչ աղոթքներ եք անում, ով որ ձեզ կպնում է, գլխին մի բան գալիս է։ Եվ հրամանատարը թանկանոց ջիպ ուներ։ Այն ժամանակ այդ ձև ջիպ երևի հանրապետություն մի քանի հատ կար։ Մեկ օր Վիտալիկը, որ մի աղոթքի մարդ էր, ալավերցի մեր ընկերներից մեկը, ինչ որ խնդիր էր եղել, Վիտալիկին շանտ ուր էր տվել, շատ էր ծեծել։ Տուն գնալու Երևան, Բալավովիտից Երևան 25 րոպեվա ճանապարհ է։ Այդ մեքենան նենց էր խփել, որ էլ չէր սարքվի։ Եվ բոլորը վախեցած զորամասում ասում էին։ Եվ հետո արդեն գալիս էին ասում են, մենք ինչ անենք, դուք մեզ մի անիծեք։ Ինձ կանչել է, ասում է, դուք անիծում եք երևի, կլինի մեզ չանիծեք, ասում ես չեմ անիծում։ Բայց ես քեզ ուզում եմ տեղյակ լինես։ Այս գրքի մեջ գրված է, ով որ իմ զավակներից մեկի մատով կկպնի, իմ աչքի բիբին է կպնում։ Ամեն անգամ, երբ որ դու գալիս ես ինձ կպնելու, դու ցավացնում ես Աստծուն։ 1, 2, 3 Աստված մռնչացող առյուծի պես դուրս է գալու, ասի սրանք իմն են։ Ամեն։ Քեզ կպնողը Աստծո աչքի բիբին է կպնում, հիշի։ Դրա համար այս վստահությունով աշակերտները առաջ էին գնում եւ չէին վախենում, որտեւ գիտեին ում հոգին է իրանց մեջ։ Չէ որ սաստիկ հրամայել ենք, բայց դուք Երուսաղեմը լցրել եք։ Երանի մեզ, երբ որ անկախ բոլոր քննադատություններին ու ծաղրանքներին մենք կարողանանք Բրբանկը, Գլենդելը, Լոս Անջելեսը լցնենք Հիսուսի անունով եւ նրա կատարած վկայություններով։ Եվ սա է մեր միսիան։ Ամեն։ 32 խոսքում նրանք գիտակցման իրենց արտահայտումն են անում 5-րդ գլուխ 32 խոսքի մեջ, երբ որ պատասխան են տալիս, ասում են, մենք այս բաների համար ենք վկա կանչվել նրա կողմից։ Այսօրվա հավատացյալներին, եթե հարցնես ինչի համար ես փրկված, ամեն ինչ իր մասին է, որ ես լավ լինեմ, երեխեքս բարգավաճեն, կյանքս լավ լինի, նրանք ասում էին, մենք սրա համար ենք, որպեսզի վկա լինենք ամեն տեղ այդ անունի համար։ Քո իսկական միսիան լինել Քրիստոսի վկա։ Եվ հետո ասում է, եւ Սուրբ Հոգին էլ մեր հետ վկայում է։ Այն Սուրբ Հոգին, որ Աստված տալիս է ում, այստեղ կարևոր հարց է, ովքեր են մկրտվում կամ ովքեր են հավանական թեկնածու candidate to be baptized in the Holy Ghost, նրանք ովքեր հնազանդ են Աստծուն։
Որտեվ Սուրբ Հոգին գալիս է քո վրա, որ Աստծո միսիան քեզ տրված կարողանաս հաջողությամբ անես։ 39 խոսքի մեջ վիճակը այնքան է սրվում, Գամաղիել անունով կարծեմ։ Մեծերից մեկը կանգնում ասում է լսեք։ Եթե այս գործը Աստծուց է, ինչ ուզում եք արեք, չեք կարողանալու մարել։ Ով է ասողը եկեղեցու թշնամին։ Ասում է այս գործը, եթե Աստված է սկսել, ինչ ուժ ուզում եք նրա դեմ հանեք, առաջ է գնալու, ոչինչ չի կանգնեցնելու։ Եթե Աստված չի, հանգիստ էլ թողնեք մեկ օր քանդվելու է։ Եվ ես ուզում եմ ասեմ, ես հավատում եմ, ու լավ է, որ դու հավատաս, որ սա Աստծո գործն է, եւ ոչինչ ու ոչ մեկը չի կանգնեցնելու։ Unique Life եկեղեցին առաջ ծնվել է Աստծո սրտում, հետո մնացածների սրտում։ Եվ ամեն ինչ, որ ծնված է Աստծուց, հաղթում է աշխարհին։ Ամեն նեղության ու փորձության եւ առաքյալները այս վստահությունը ունեին, որ ով որ դուրս գա այդ ժայռի դեմ, ինքն է փշուր լինելու։ Ինչ է լինում այսքանից հետո։ 40-րդ խոսքը մի բան, որ մենք չենք ուզի մեզ հետ լինի։ Ես չեմ ուզի իմ հետ լինի, բայց եթե լինի, ստիպված եմ տանել։ 40-րդ խոսքը 5-րդ գլուխ ասում է. Նրանք հավանություն տվին նրա ու առաքյալներին կանչելով ծեծեցին ու պատվիրեցին, որ ոչ մի անգամ այլևս Հիսուսի անունով չխոսեն ու բաց թողեցին նրանց։ Ես շատ ատլետիկ եմ եղել եւ տարբեր սպորտների գնացել եմ, բայց միշտ վախեցել եմ մարտական սպորտներից, այն սպորտներից, որ պատկերացրել եմ իմ դեմքին կամ քթին կխփեն, այդ ձև սպորտներից հեռու եմ մնացել։ Շատ լավ վազել եմ, լավ սակր եմ խաղացել, ծանրորդ եմ եղել, տարբեր բաներ, բայց միշտ վախեցել եմ հարվածից, այսօր էլ եմ վախենում, չեմ սիրում մեկը ինձ խփի։ Եվ գրված է նրանց սաստիկ ծեծեցին, լավ ծեծեցին։ Եվ ես երեք մտածում եմ, ինչի համար ծեծուտ եմ։ Ասենք որպես հովիվ, այսօր ես քարոզում եմ դուրս եմ գալի ու ինձ ծեծում են ու լավ են ծեծում։ Չեն քաշքշում, ծեծում են, գրած է նրանց լավ ծեծեցին։ Որը կլինի իմ վերաբերմունքը։ Երևի կխռովեմ Աստծուց, կնեղանամ Աստծուց։ Այդ նույն Աստվածը, որ ասում է դու իմ աչքի բիբն ես, չէ, քեզ կպնողին ես կպատժեմ։ Եվ ասեցի շատ անգամ ուրախացել եմ, որ այո, որ մեզ կպնում Աստված իրան պատժում է։ Բայց այստեղ տեսնում ենք բանտից հանեց, բայց ծեծ կերան։ Ծեծ կերան, որովհետև Հիսուսի մասին խոսում էին։ Մենք չենք խոսում, ծեծել չենք ուտում։ Եթե իմանում ենք կծեծվենք, հաստատ չենք խոսում, բայց այս գիրքը մեզ օրինակ է տրված։ Ինչ է լինում ծեծից հետո։ Երևի մենք դատի կտայինք, սուկանեինք, մարդու իրավունքների պաշտպանին կդիմեինք, բոլոր դռները կթակեինք ասելու, որ սա ճիշտ չի։ Նրանք էլ գնացին այդ տեղից ուրախանալով։ Ինչի եք ուրախացել, ծեծեք կերե։ Ուրախանալով, որ արժանի եղան Հիսուսի անունի համար անարգանք կրել։ Ուրախացան, որ Հիսուսի անունի համար իրանց մասին չար բաներ են խոսացել։ Ինչի մեջ է մեր ուրախությունը։ Արդյոք մենք կարող ենք նմանվել այս առաքյալներին։ Եթե Սուրբ Հոգով լցվենք, այն նույն հոգին, որ նրանց էր ուժ ու իմաստություն տալի մեզ է կտա։ Եվ իմ աղոթքն է, որ այսօր Սուրբ Հոգին մեզ փոխի, որ մենք հասկանանք, որ Հիսուսի անունի համար հալածվելը մեծագույն պատիվ է։ Ծեծ կերան, բայց ուրախացան, շատ ուրախացան։ Ուրախացան, որ հասկացան, որ ուրեմն մեր արածը նշանակություն ունի։ Ուրեմն այն ինչ մենք անում ենք դժոխքի բոլոր ուժերին նեղություն է տվել դրա համար, սրանք որ չարի ծառաներ են, հարձակվում են մեր վրա, ուրեմն մեր արածը արժեք ունի Հիսուսի համար։ Սիրելիս, երբ որ անցնում ես փոթորիկներով, երբ որ անցնում ես դժվարություններով ու թվում է, որ Աստված անգամ քեզ հետ չի, որովհետև եթե Աստված իմ հետ լիներ, ինչու ինձ պիտի հարվածեին, վատը խոսեին, այսքան դժվարություններ, շատ ժամանակ Աստված թույլ է տալիս դա։
որի շնորհը ել ավելի առատանա, որ դու աճես հավատքի մեջ, որ դու ուրիշների համար օրինակ լինես։ Բայց շատ լավ կլինի, որ ամեն նեղությունները մենք ուրախությունով անցնենք։ Եվ ուզում եմ հիշեցնեմ, որ այս պատմության մեջ Պետրոսը կարևոր դեմքերից մեկն է։ Եվ մենք Գործք առաքելոցի մեջ ու ավետարանների մեջ երկու տարբեր Պետրոսներ ենք տեսնում։ Մի Պետրոս, որ վախենում էր Հիսուս անունից։ Մի Պետրոս, որ երդվում էր, ասում էր, ես Հիսուսի հետ բացարձակ կապ չունեմ։ Այդ միամիտ ինձ նկարը, որ տեսել եք, ես այդտեղ չեմ գնում, ուղղակի ինձ կանչել էին սուրճ խմելու, ընկա այդ նկարի մեջ։ Ես այդ եկեղեցու հետ գործ չունեմ։ Հետո երկրորդ անգամ ասում են, դու էլ ես աչքիս, հա, ոնց որ follower ես։ Պետրոսը ասում է, երդվում էր, ասում էր, խաբար չեմ, ես միամիտ ընտեղ եմ հայտնվել։ Պենտեկոստեի օրից հետո այդ վախկոտ Պետրոսը հանկարծ դառնում է առյուծ։ Եվ նրա համար այլևս մեռնելը ոչինչ չէր։ Դրա համար իր թղթերի մեջ գրում է եղբայրներ, երբ որ տարբեր տեսակ փորձանքներ ձեր գլխին են գալիս ու տարբեր բաներ են ձեզ պատահում, ընդունեք ուրախությունով, որովհետև այդ բոլոր բաների մեջ Աստված գործ է անում ձեր կյանքի մեջ։ Ամեն։ Մենք միանգամից մտածում ենք, մի բան լավ չի երևի, գնամ մի հատ քարոզիչ ճարեմ, որ անեծքների դեմ աղոթում է։ Իսկ սրանք ուրախություն համարեցին։ Այսօր շատ մոդա է ամեն նեղության գնալ քարոզիչ ճարել, քարոզիչներն լավ առիթից օգտվում են։ Բայց եթե Սուրբ Գիրք ուշադիր կարդաս կհասկանաս, որ կյանքի անբաժանելի մասը քրիստոնյայի տառապանքներն են, նեղությունները։ Բայց միշտ անցնելով ամեն տեսակ տառապանքով պիտի հիշես, որ առանց քո Տիրոջ թույլտվության քո գլխից մի մազ անգամ չի ընկնելու։ Բոլոր բաները միասին բարին են նպաստելու նրանց համար, ովքեր Տիրոջը սիրում են եւ կանչված են Տիրոջ կողմից։ Լինի բանտ, լինի ծեծ, լինի հալածանք, բայց մենք Սուրբ Հոգով լցված պիտի շարունակենք Տիրոջ գործ անել։ Եվ վերջանում է այս համարը հետևյալ խոսքով. դուրս եկան ուրախացած, 42 խոսքն ասում է ու ամեն օր, ասա ամեն օր, ոչ թե մենակ կիրակի, մեկ էլ 5 շաբթի, ամեն օր, նայիր ինչ որ մեկին ասա ամեն օր, ձեռքը դիրքո վրա ասա ամեն օր, տաճարում և տներում չէին դադարում սովորեցնել Հիսուսի անվան մասին, որտեղ տաճարում ու տներում, որ տանը պատահեր, որ տուն որ մտնես, Սուրբ Գիրքն ասում է երանի կլինես, եթե խաղաղության ավետարանի պատգամը տանես հետդ։ Մենք միշտ գնալուց մտածում ենք ինչ չակլետ տանեմ, ինչ խմիչք տանեմ, ինչ նվեր տանեմ, ինչ տանես լավ է, բայց շատ ավելի լավ է, եթե կարողանաս Քրիստոսի ավետարանի պատգամը տանես տնից տուն, քաղաքից քաղաք, գյուղից գյուղ, միտեղ կմեծարեն, միտեղ կանարգեն, իսկ առաքյալն ասում է մի անարգվեք, մի այլայլվեք, ոչ փառքից, ոչ անարգանքից, որովհետև մի գլուխ առաջ տեսնում են քաղաքը նրանց մեծարում է, մի քանի համար հետո քաղաքում նրանց ծեծում են։ Նրանք ինչ են անում, շարունակում են անել այն, ինչի համար որ ընդունել են Աստծո Սուրբ Հոգին։ Ուզում եմ այսօր աղոթենք միասին ու ասենք Սուրբ Հոգի, օգնի ինձ լինել այդ համարձակը։ Սուրբ Հոգի արի իմ վրա, որ ես առնեմ այն զորությունը, որ խոստացված է, որ երբ որ գա Սուրբ Հոգին ձեր վրա, զորություն կառնեք եւ վկաներ կլինեք ինձ համար Երուսաղեմում, Սամարիայում, Հրեաստանում եւ մինչեւ երկրի ծայրերը։ Դու կանչված ես վկա լինելու։ Այդ պատճառով, եթե հնազանդվես Աստծո կանչին, Աստված իր Սուրբ Հոգին նորովի լցնելու է քո կյանքի մեջ։ Ես ուզում եմ այդ խիզախ ու համարձակ տեսակը լինեմ։ Ես ուզում եմ Պետրոսի ոչ թե վախկոտ ու ուրացող տեսակը լինեմ, ես ուզում եմ Պետրոսի չկոտրվող տեսակը լինեմ։ Դրա համար շատ կարիք ունեմ Սուրբ Հոգու։ Բոլորս կարիք ունենք Սուրբ Հոգու։ Եվ կուզեմ, որ կանգնենք ոտքի երգչախումբը եւս մեկ երգ կերգի
Եվ մենք միասին Տիրոջը ասենք Տեր ինձ լցրու քո Սուրբ Հոգով։ Եվ նաև ուզում եմ այսօր նրանք ովքեր աղոթքի կարիք ունեն, որ Սուրբ Հոգին նորովի լցնի, Սուրբ Հոգին լցնի եւ Տերն է լցնողը, կարող է գալ առաջ եւ մենք աղոթենք ու կխնդրենք միասին, որ Աստված Սուրբ Հոգու նոր լիությունով, նոր լեցունությունով լցնի ձեր կյանքը։ Տեր մենք քեզ փառք ենք տալիս